Առաջին հերթին պիտի հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը ապշտոնապես անուղակի բարերով, բայց նաև բարերով Արցախը հրճակել է այլևս ադրբեջանի մաս։ Վարչապետի ապշտոն զբաղեցնող յուրաքանչյուր հայտարարություն ազգային ժողովում կամ էկրանից կամ հայց արձզրուցի ժամանակ 1-ին դա ապշտոնական դիրքորոշումն է պետության։ Եվ երբ պետությունը ճանաչում է դա Ադրբեջանի մաս, խոսում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, ասում է որ երբևէ չի քննարկվել Արցախի հայաստանի արցախ գազում լինելու հարցը, ասում է, է Աևազլիչ Այզամի, հայկական մենակարվարներն անվանում են ադրբեջանական անուններով, երբ ամենակարևոր բաներից մեկը ասում է Ադրբեջանի արևմտյան շրջանները պետք է միավորվեն Նախիջևանի հետ, ինքը բացառում է Արցախի գոյությունը որպես ար� հայկական։ Եկեք միปահ մեր գավառական նեգատիվությունից դուրս գանք եւ առավել վերևից նայենք իրավիճակին։ Իրավիճակն այնպեսին է, որ թե Ռուսաստանը, թե Ադրբեջանը եւ թե պաշտոնական Երևանը այսօր համարում են, որ Արցախն ամբողջությամբ Ադրբեջանին է պատկանում։ Օրինակ մենք ոչ դավաճաններս հասկանում են, որ Արցախը գտնվում է Ադրբեջանի ապօրինի վերահսկողության ներքո բայց Արցախը շարունակում է պատկանել Հայաստանին, ընդ որում ամբողջական Արցախը։ Դա Հայաստանի հարատեթության մասն է։ Դուք Ձեր խոսքում ասացիք ինձ այդքան Հայաստան է, այս պայնջի հետա կերում ինչքան Արցախը։ Արցախը դա Հայաստան է եւ ազգալիզանի այդ խոսքերը, որ Նիկոլը պղծեց, թողենք Միկոոմ Արցախը Հայաստան է եւ ուրջ։ Էդպես է։ Բայց իրավականորեն էլ է Արցախը Հայաստան։ Հիմա իրենք իրավականորեն դա հրճակել են Ադրբեջան։ Դա արել է անգամ պաշտոնական Երևանը։ Եկեք հասկանանք այն հատվածները, որտեղ հայեր են ապրում եւ դա հայերի վերահսկողության ներքո չի։ Այդ հատվածները հայերի կողմից չեն վերահսկվում։ Արայիկը, Արցախի սատրապը ինքը ազդական մասնավոր խոսակցություններում մտերիմների հետ տարբեր մարդկանց այդ թվում եւ սպյուրքից ասել է, որ ինքը իբրև թե ունի այլ ա, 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 այլ ընտրանք, քան ռուսներին ենթարկվել ինքը Երևանի ինքնավարիշի ենթարկվ Այսինքն դա ռուսական վերահսկողության տարածք է, բայց ռուսներին իրենք դա համարում են ադրբեջանի տարածք։ Հետևաբար եւ այդ մասին Պուտինը բաց է հայտօրեն արնվազն 4 անգամ հրապարակայինորեն ասել է YouTube-ում կա, խնդրեմ կարող եք մտնել նայել։ Բոլորդդ էլ գիտեք տեսել եք։ Այս պարագայում ստացվում է, որ ռուսներին իրենք էլ ընդունում են, որ իրենք ապօրինի են գտնվում այդտեղ, ուղակի Այ իրենք ապօրինի գտնում են ոչ թե հայկական հողի վրա ըստ իրենց, այլ ըստ իրենց իրենք գտնվում են ադրբեջանական հողի վրա ապօրինի։ Հետևաբար դուրս գալու պայմանները իրենք պետք է բանակցեն, չէ՞ որ դուրս գան Ադրբեջանը դեմի, չէ՞։ Բայց Ադրբեջանում ինչի՞ են այսօր հակառուսականություն քարոզում նույն իշխանությունները, որ դաշնակցում են Մոսկվայի հետ մի քանի օր առաջ։ Հատուկ ինչի՞ են անում, որ իրենց հասարակության մեջից խոսեն։ Ռուսաստանին մեսիջ է որ արագացրու գործարկը մեր հետ կայացրու իրար հասկանանք դուրս արի այդ տարածներից որ մենք ճակերտների մեջ մեր հողը ստանանք դա իրենց դիրքորոշումն է մենք սա չենք հասկանում հայերը ան կարող են սա տեսնել չենք ընդունում արցախ բան գնում շինարարություն են անում արցախում ժոր դուքո չեք խելագարվել շինարարություն են անում որ հանձնեք ադրբեջանցիներին այո հայերը պիտի այնտեղ մնան բայց դուք հասկացեք եթե շինարարություն են անում այդ փողերը չեք ուղում ա իրապես պաշտպանունակության բարձրացման վրա իշխանապողության վրա Հայաստանում քանի դեռ Երևանում իշխանապողություն չի եղել, հեղափոխություն չի եղել, խորքային հեղափոխություն։ Արցախ չի լինելու։ Այսօր հայերը ճունեն վերահսկում, այսօր ընդամենը հայեր են ապրում։ Գիտեք ինչ են ապրում։ Երկու պատճառով։ Առաջինը Ադրբեջանի զերընտուչեր մտնել հրովսրով Ստեփանակերտնél գravel, տեսարաններ լիներ միջազգային մամուլում եւ այլն։ Եվ Արդեն ֆիքսը վեր իր, իր իմիջը որպես ցեղասպան պետության ամբողջությամբ որ, որ սրբեց հայերին հանեց եւ հսկայական զոհեր էին լինելու իրեն ձեռնտու չեր դա երկրորդ հերթին ռուսները պիտի ոտնատեղ ունենային եւ ռուսները չէ կան փրկելու անվտանգություն ապահովելու ռուսները եկան իրենց բազան դնելու ադրբեջանի հետ բանակցությունների երկրորդ փուլն ավարտելու առաջին փուլով հոսել էին այն հատվածի մասին որը տվեցին Համենք հասկանալու ենք թե չենք հասկանալու։ Հետևաբար ռուսական զորքը դա օկուպացիոն զորք է։ Ռուսական զորքը խաղապահի ղեկավիճակ անգամ չունի իրականում։ Խաղապահի ղեկավիճակ տալիս է Մակը, Մակի անվտանգության խորհուրդը։ Ղեկավիճակ ունի ինքնահرչակ խաղապահներ են դրանք։ Այսինքն օկուպացիոն զորքը չի կարող ապստամնել տեղական բնակչությանը, եթե մենք տեսնում ենք, որ ինքը օրինակ Խծաբերթը հանձնեց։ Դիզակը հանձնեց ամբողջությամբ։ Ո՞ւր էին։ Գալիս են Շուշիի տակ խաղապահների ներկայությամբ խաղապահները կողքը կանգնած, այսպես կոչված խաղապահները ռուսական ձորքը գնդակահարում են մեր խաղախ բնակչին, մասնագետին, որը նորոքում է ճրագիցը, գնում են, այսպես կոչված խաղապահները ոչինչ չեն անում։ Դուք տեսել եք այդ հիմարների պոստերը Facebook-ում դրոշներ են նկարում, դնում են ադրբեջանցիների ճանապարից, ասում են բոլոր նրանք, ովքեր ասում են ռուսերը պիտի դուրս գան, անցել են արդյոք նրանք շուշիի պատերի տակով։ Տեսել են արդյոք նրանք ադրբեջանական զորքը, հա, այսօր այդ ադրբեջանական զորքը հետ եղե, վաղ է էսպես գնալու պարագայում, ռուսներին կը պած գնալու պարագայում, ռուսները հանձնելու են նրանց գնալու են, ասելու են կներեք ադրբեջանի տարածքն է, մենք դուրս են գալիս արդեն։ Հայ հայish բնակչությանը հայազգի բնակչությանը երկրի իսկական տերերին արցախի իսկական տերերին հայաստանցիներին որոնք ամբողջությամբ բնակվում են արցախում բնակվում են հայաստանցիներ որտեղ արցախը հայաստանի մաս է առաջարկելու են ադրբեջանական անձնագրեր ասելու են կամ ընդունեք քաղաքացիություն կամ գնացեք մենք ձեր վիզը չենք կտրում ես չենք անում են չենք անում մենք գիտենք չէ որ ոչոք չի մնալու ոչ ոք չի մնալու այդտեղ հայերից Բայց իրենք էլ առաջարկը անելու են։ Այի դպես են տիրանալու Արցախին։ Ինչ անվտանգության մասին են խոսում։ Ռուսական զորքը այնտեղ ապահովում է ճակերտների մեջ անվտանգություն այնքան ժամանակ, քանի դեռ ինքը գործակը չի կայացրել ադրբեջանցիների հետ։ Ակնայումով վերեց թուրքերին դրեց։ ենք վերել են դրել են որ Արցախը հսկեն եւ նաեւ հայաստանի միուս հատվածները հսկեն դրոններով։ Որպիսի ի՞նչ լինի որ անվտանգությունը ապահովեն հայերից բայց ում էին առևանգում լաչինի ճանապարից ում էին առևանգում տասնյակներով հայերտարան ադրբեջանցիներ բաուր էին ռուսները ռուսեն է պաշտպան ոչ երբոր ասում եմ միացյալ նահանգները միացյալ նահանգները ադրբեջանի դիվանագիտորեն ճնշում է չանել դա Տեսել եք բարձրախոսերով երկու օր առաջ ինչ հայտարարություններ էին անում, ասում էին դուրս եկեք գյուղերի տներից եւ այն եւ այլն։ Էդպես անելու են ու անում են բա որը ռուսները։ Մենք սա չենք հասկանում, մենք մտածում ենք պրիմիտիվ մտածողություն, ձորքը կանգնած է ռուսական, massayakanor-ն չեն մορթում, ուրեմն իրենք մեզ պաշտպանում են։ Հիմա խոսեցիք անվտանգության վակումի մասին։ Այդ վակումը առաջանալու է անպայմանորեն, ռուսները դուրս են գալու Արցախից։ قام. Да, տեղի կունենա այս պատերազմի, ուկրաինական պատերազմի արդյունքում, երբ ռուսաստանը քանդվի եւ չկարողանա, ինչպես եղավ խորթային մուսան ժամանակ, ամենտեղից դուրս եկան, ինչպես դա եղավ հեղափոխության ժամանակ, իրենց հոկտեմբերյան հեղափոխության ժամանակ, երբ իրենք ամբողջ արևմտյան հայաստանի այն հատվածները, որոնք գրավել էին, ուղղակի թողեցին եւ հետ գնացին, եւ տեղի ունեցավ հեղափոխություն, բոլշևիկներն էլ միանել ավել նվիրեցին турկերին նույն բանը կատարվելու է Սպարագայում նկատի ու ունեցեք հյուսային կովկասը անջատվելու է ռուսաստանից դա այլևս անխուսափելի է բոլոր հիմքերը եւ պայմանները կան դրա համար բոլոր հիմքերն ու պայմանները կան առաջին հերթին արևմուտքն էլ աճակցելու այդ բնական անջատման այդ անջատումը եփում է ռուսաստանի ինքն է եփել է ճաշը հիմա անջատվելու է հաստատ Այդ հաստատ անջատման պարագայում Ռուսաստանը ամբողջությամբ դուրս է գալու Կովկասից։ Մոսկվան վերահսկությունը կորցնելու է Կովկասի նկատմամբ։ Արցախում պահելու են զորք, որ ի՞նչ անեն։ 2-3 օրվա մեջ մի քանի միլիարդ դոլարով կպայմանավորվեն, կամ մի քանի երաշխիքներ կստանան Ադրբեջանից ու Թուրքիայից ու դուրս կգան։ Կարող է անգամ այդպես էլ ճանեն, կարող է ուղղակի թողնեն, լքեն ու գնան, ինչը որ արեցին Գերմանիայում 90 թվականին։ Մենք սա մտածում ենք, թե չենք մտածում։ Այո, այդ վակումը լինելու է։ Որն է դրա դեմ առնելու ճանապարհը միանը։ Անմիջապես այդ վակումը լցնելու հինգեր ստեղծելը ով կարող է դա անել։ Միայն արեմուտկ, արեմուտկ ով կարող է դա անել։ Միայն Մյացալ նահանգները։ Ո՞մ է դա այսօր ձերդտու զսպել Թուրքիան եւ Ադրբեջանին, սեփական շահերից ելնելով, Ռուսաստանի տակից քաշել եւ հանել իր հենակետերը եւ ունենալ վստահելի դաշնակից, որը 100 տարի առաջ էր իր դաշնակիցն է եղել Հայաստանին, Միացյալ Նահանգներին։ Հետևաբար մենք որպե՞ս ժողովուրդ ոչ թե պիտի քնած մնանք ու ասենք, վայ, ռուսներն են մեզ պաշտպանում, եկեք իրենց ավելի բռնենք, այլ պիտի արագորեն ռեժիմ փոխենք Երևանում եւ այդ ընդհացքում, ասեմ ես, այդ ընդհացքում դա այնքան պրիմիտիվ բանཅի քաղաքականությունը, որ վայ, սրանք գնալсин մի օր երկու օր ազատ է, բան, այդպես չի, այո, այդպիսի բաներ ելղել են։ Well, since for this we have to start working with the chemical plant. Let's subscribe to the official government of Beverly YouTube channel.